Բարի լույս բոլորին, կուլտուրական սկսենք այսօր։ Պարոն Փաշինյան, ո՞նց ես։ Չես կարող, չէ, առանց ինձ կարոտնում ես, հա։ Շատ ես կարոտում, պարոն Փաշինյան։ Տենում ես ինչ երգ եմ լսում։ Նախկին թալանչի եմ ես, Արարատը մեր լեռնա։ Պատերազմ եմ հրահրում։ Բա, ես հեչ չեմ լսում մեր պարոն Փաշինյանին։ Քանի դա պրոբկի մեջ եթում եմ, պարոն Փաշինյան, Կրեմլ տեղ, էլի, Մոսկվա տեղ։ Գիտես ինչ հիշամ, երեկ մի հատ Անուշ աղբոր հետ եմ խոսում։ Անուշ աղբոր ասելով, չասեմ ով է, ջուզեմ ասեմ, ջուզեմ։ Այդ աս վազես ընկնես հետևից քո Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայությունով։ Ինքը заслужить արած տղա է, էլի։ Ասա կասեն սկսավ գովազդան, չէ։ Մեր հայրենիքի համար ինքը լիքը բան ունի արած։ Անեկդոտ պատմես, պարոն Փաշինյան։ Անեկդոտ։ Հումորային էլ էս մի հատ հին անեկդոտ, էլի։ Ես կուզեմ այդ անեկդոտ պատմեմ քեզի։ Գիտես խի քեզի, պարոն Փաշինյան։ Մեր գերհզոր, մեր ճկուն ա ինքը սան։ Ասում ա, ոնց ճկվում ես, սա ճևացնում ես, ինքն անկոտրելի է, էլի, ջոկես։ Գիտես այդ անեկդոտը ինչի ա կուզեմ պատմեմ, պարոն Փաշինյան։ Անկախ ինձնից, որ կսեմ պարոն Փաշինյան, կսրսռամ, գիտես։ Այն որ ասում ա, «Յա, ես քրիսը խիաստի փշակաղվել»։ Այդ վիճակն ա իմ մոտ։ Ինչ են հիշամ, որ այդ անեկդոտ կուզեմ պատմեմ, կուզեմ։ Ես հիշամ են քո նկարան։ Այն որ հիշում ես երկու հատ սու բերիր։ Հələ այդ սուերի մասին հետո կխոսամ։ Անես տեղեկություններ ա եկել երկնային գրասենյակից։ Օ։ Չլսեի, էլի, այդ մոմենտին կռոնայ չլսեի, հա։ Այն որ նստել էր սուի մեջ, պարոն Փաշինյան։ Սելֆի էր։ Սելֆի, սելֆի էր, թե սելֆի ա կեներ։ Ես տաս բառեր չգիտեմ, խո ես մոդայիկ չեմ, մեր պարոն Փաշինյանի պես։ Երեկ էլ իր երկու դստրերը, իրան եմ երկու դստրերը, էլի, այն մեկն իրանա չի, բայց մեր պարոն Փաշինյան պահե մեծացել է, ինքն գթառատ ա, իրա գութն փոքր ա, բայց ինքն գթառատ ա։ Հիշամ են, որ նստել էր, ճպալով նստել էր սամոլյոտի մեջ։ Ինչա մի գատ կենես։ Դու չտնաս, որ իմ ավտոյի վրա, դեղին ակայի վրա գրած ա, «Մենք ենք տերը մեր երկրի»։ Պարոն Փաշինյան, քո թույլտվությամբ իշտեմ ասեմ, прикладываюсь к тебе։ Հələ մի րոպե։ Խա, հենա հասկացավ երևի, քո նկար ճպցրել եմ, էտա զատնի, էտա Շուշին, Շուշա էր։ Ապակուն, ապակուն։ Դիմապակին դեմինն էր, չէ՞ մեկ է։ Հայերեն խոսալ սովորանք։ Ապրի ես Facebook արտադրողը, ցուկն, ցուկին սինն։ Բանը։ Այն որ նստել էր սուի մեջ, է, Սու 30 SM, այն որ հուզմունքից չէիր կարող նույնիսկ ինքնաթիռների անունը արտաբերեիր։ Նոր տարվա ելույթ էր ունենում։ Ասում ա, «Կաթողիկոս պիտի չխոսա, մե Նիկոլ Փաշինյան պիտի խոսա»։ Հա։ Մեզ կաթողիկոս պետք չի։ Ասում են 10 եպիսկոպոսներին էլ, արքեպիսկոպոսներին գցել ա մի հատ մանեժի մեջ, խադունոկ, էլի են, պստիկ երեխեք իմ ալա խադունոկի մեջ կեթանգի կան, քայլել ա կսովորեն։ Ասում ա, գցել ան դե մեր պարոն Փաշինյանը 10 տիրադավներին։ Կռվցնում ա։ Ասում ա, ով հաղթեց, կաթողիկոս եմ տալի։ Ու նստած ասում ա, արևածաղիկ ա կեղևազրկում։ Ինչ էլ բառեր գիտեմ, արա։ Եղ, զզվամ, գիտես։ Հա, ինչ ա, չուզեմ տարածվեմ, էլի շատ, ես որ սկսում եմ խոսալ, խոսալու թոշակ եմ ստանում։ Պարոն Փաշինյան, այն որ սամոլյոտի մեջ վերընկած սելֆի էր անում, է, սուերի։ Անեկդոտ հիշամ։ Այդ անեկդոտն համեմատիմ քո հետ։ Համեմատիմ, կացիմ, իմացամ։ Այդ մն պետք է ասես վերջում։ Ոնց որ ասես մեր Նիկոլ Փաշինյան, այդ է, էլի։ Ուրեմն մի հատ էտա օդաչու, ռուսենով լյոտչիկ, դե ինքը ռուսենից թույլ է, ասա դու թարգմանել։ Նստում ա տաքսի։ Էս տաքսիստն ասում ա, «Բրատ, կուզես, դե ծանոթանում եմ, բան ինչով ես զբաղվում», ասում ա, «Դե լյոտչիկ եմ, էտա, օդանավ եմ վարում», օդանավը վարուհի էր, չէ, օդանավ եմ վարում, լյոտչիկ եմ։ Օդաչու, ահա։ Էս տաքսիստն ասում ա, «Ուզում ես քեզ Էնենց քշեմ, դու վախնաս։ Էսի անեկդոտն է արդեն, էլի։ Լյոտչիկը մտածում է, օդաչուն ասում է, էսի հիմա էլ պիտի քշի, որ ես վախնամ, էլի։ Այդքան էտա թռել եմ, իջել եմ, հելել եմ երկինք, այն որ ասում է, մգա գիգա վերտալյոտ, քեքխանա մաքուրոտ։ Կո իմ Զեմֆիրան մեկ գրուզավիկ հոժիտ ունա։ Ավարիա է դել է, գիտես։ Նայ միլիցիան ձաձաները ռազմորկա են անում։ Դեպս։ Հա, ոչ։ Սելի մկած փակել են, թաղեմ ձեր անտեր գլուխ։ Վեց սպալասը լրվել ենք։ Վերջը, ասում է, հա, ուզում եմ ինձ վախցնես։ Էս լյոտչիկն։ Տենա դու ինձ իմանաք վախցնես։ Ասում է, դարի նստի կողս։ Այս լյոտչիկ նստում է իր կողը, հետևից գալի նստում է կողը։ Այս շոֆեր հանում է սենց մի հատ սև պլատոկ աշկեր կապում է։ Լրիվ փակ, ասում է, նայ, բան չեմ տենում։ Մենակ քո հասցեն ասա։ Նու ասում է խոսքի Նարդոսի 26, հա, կամ Բաղրամյան 26։ Այդ 26 թիվը խեմ հիշեմ, չգիտեմ։ Հա, 26 տարեկանում առաջին անգամ ես զգացի, որ սիրում եմ մեր Բարոփաշյանին։ Ասում է, դե հասցետ ասիր։ Գնացինք, աշկերը փակ։ Ճռիկ, վռիկ անելով այդ մա բան, էլի։ Հասնում այդ, տանում այդ, աշկերը փակ, տանում հասցնում ա տեղ։ Աշկերը բացում, ասում է, վախցար։ Այս ուղևորին, օդաչուին։ Ասում է, դե նես չի որ վախցա, բայց արի մի հատ էլ նես փորձենք, դու արի նստի իմ կողը սամոլյոտի մեջ որ քշենք, էլի։ Բիբիպ։ Հա? Թե բիբիպ չկա սամոլյոտի մեջ։ Ահա։ Մի հատ էլ ես թռնեմ օդերով, տենանք ես եմ վախնում քո ավտոյի մեջ, թե դու իմ սամոլյոտի մեջ։ 100 դոլարի վրա մարժ են գալը։ Վերջը պայմանավորվում են, մեկ շաբաթ, երկու շաբաթ հետո այս տաքսու շոֆեր գալում է, գալում է, գնում է, ինչ բառեր ասես գիտեմ։ Գալիս է, ԿՊՊ-ն անցնում, ասում է, ես եկել եմ թռնեմ երկինք։ Մեր անուշ աղբոր հետ։ Թողում են, էդ եմ նստեմ սամոլյոտի մեջ, կաբինի մեջ, էլի, կաբին։ Իստրեբիցել, պարոն Փաշյան, որ ասում էր Սու-30 SM, այն լալոշի տեսքով։ Ասում է, կապնվել ես էտա ամրագոտին, ասում է, հա, դե ասում է, թռանք։ Այս լոչիկ մգա մեր աղբոր, մեր տաքսիստ աղբոր, խանա օդ, կֆրցուցա, էտա մանյովր, ինչ է, 20 պետլի, պետլի ա կենա, եսի ռևերանսներ ա կենա օդի մեջ, ու քիչի ներքև։ Հենց քիչի պասատկա ա կենա, կֆրակսա, հե, վախցար, այս տաքսու շոֆերին։ Այսի լուր 100 դոլար ջեբից հանում ա տալվում ա իրան։ Ասում ա, դու կրիր, բրատ։ Օդաչուն, ասում ա, յանի կրեց, էլի։ Սպորը։ Ասում ա, չի, այ եղբայր, վրոձի գույնդ լավն էր։ Նու, սպրտնած չես, վախեցած չես։ Ասում ա, չէ, եղբայր, ես 15-երով ավարտել եմ ֆիզիկայի ինստիտուտը, բայց չգիտեի, որ ոտերս վերև, ոտերս վերև, կարամ քաքեմ տակս։ Հիմի մեր պարոն Փաշյանն ա։ Պարոն Փաշյան, որ նստել ես այդ, բայց մյուս անգամ ասում ա, ասել ա փողկերը կապի, էլի։ Ասում ա, ոտերս վերև, որ կարայ քաքեի տակը, դե պետլի արա, էլի, այդ ասամելով։ Ու քաքս իջնի ներքև, էլի, ջոգես։ Այդ մոլ խուժանական անեկդոտ։ Առավոտ բալուսով։ Պարոն Փաշյան, որ նստել էր ինքնաթիռի այդ սալոնի մեջ, մեկ կահույքի սրահ էր, գիտես գնացել, անտեր մեռել է։ Ինչ էիր ուզում ցույց տայ։ Օրինակ դու սամոլյոտից ինչ ես հասկա։ Կարաս պատասխանես, պարոն Փաշյան, ինքնաթիռը խի ա թռնում վերև, ոնց ա թռնում, էլի, էդի բացատրի, բայց ինքն կարա։ Ինքն ամեն ինչ կարա։ Իրա մոտ խոսում են գինեկոլոգիայից, ինքն կարում ա լրիվ մանրակրկիտ բացատրի, թե ոնց ա երեխան ստեղծվում, հա, թե ոնց ա ծննդաբերվում, լույս աշխարհ գալի։ Խոսում են գյուղատնտեսությունից, գութան են վերցնում, բայց գութան չունի, էլի, հեցի տնօրեն։ Գութան են վերցնում, ընկնում ա, սկսում ա դաշտերը գութանել, վարել, ցանել, բեջարել։ Խոսան հաշվապահությունից, ինքն կդառնա բուգալտեր։ Կասինգեն կապա կարմիր, էս աս, էս ման։ Կասինգը, էլի։ Գլխաշոր, գլխաշոր։ Կդառնա բան, հաշվապահ։ Ակնոցներ կախետա իրա հեմոֆրոդիտ կրծքերին, են շինջիլով ակնոցներ։ Ջոգես, դառնա հաշվապահ։ Խոսան պատերազմից, կասի մեզ պատերազմ պետք չի։ Մի անգամից կապիտուլյացիա ստորագրեք։ Ան չի էր գնացել սուերի մեջ նկարվել, այդ անեկդոտը երեկ որ լսամ, հա, քեզ յիշամ ռեզկի։ Բա։ Օրինակ, շատ ու շատ երկրների, էսի մի քիչ ավելի լուրջ ղեկավարներ, ներողություն, փիզոն հազա։ Այտենց։ Նկարվում են, հա, ինքնաթիռների մեջ նկարվում են, բայց այդ երկրի ղեկավարներ, նկարվելով ինքնաթիռների մեջ, իրանք հասկանում են ինքնաթիռից։ Տուն չէր գնացել որպես մեռելի զդաչի կամ լրճկված մեռել, տեղավորվել այդ Սու-30SM ինքնաթիռների կաբինկեքի մեջ։ Հա՞։ Բացատրես մեն, ես նվաստս տկարս հասկանամ։ Մեր մեծն կապիտուլյանտ, չէ, չի կարելի տենց։ Մեր անկոտրելի վարչապետ։ Հա՞։ Կասես մեն։ Հա, իմիջիայլոց։ Էն որ ասում են, սուերը օդ չեն բարձրացել պատերազմի ժամանակ։ Այդ պատմությունն պատմեմ պարոն Փաշինյան ժողովրդին։ Հա՞։ Բա որ պատմեմ, քո էտա նամուս, բառիս ուղիղ իմաստով, թասիբով զինվորականները։ Ինչ ես մտածում, վաղո կգան սենց իրանց հացի տնօրենները կհանեն, գցեն պարոն Փաշինյանի սեղանի վրա, կասեն, «Էն Օնո Գասպարյանն ուր ա, քունեմը նոր լավ»։ Վայ, քուր արի։ Կներեք։ Ես տես բաներ չգիտեմ։ Վերջին անգամ 6-րդ դասարանում եմ քուր արել։ Այ մարդ, էսի, հա՞։ Սուերը վերև չեն բարձրացել, խի չեն բարձրացել, պարոն Փաշինյան։ Հա՞։ Կամ մեր սուերն ուր են, դեռ Վազգենի ժամանակվանից սկսած։ Հա, պարոն Փաշինյան։ Կասես մի հատ։ Բա ես գիտեմ, արդեն գիտեմ, էլի, կարգին հաղորդումը տեսել ես, որ ասում է, ես ամեն ինչ գիտեմ։ Այդ մեր պարոն Փաշինյանն էլ էր այդ ձև ասում վախտին։ Շատ շուտ, ասում է, դեռ, դա դեռ վաղ էր, երբ է շկաղ էր։ Հետո ասում է, որ պրոեզդը, էլի, կոմանդիրովկի, դե, ծածկանում են շկալ։ Գնացել է Ադրբեջան, այնտեղ էլ Չիբեյն ասել է, դե արի մի հատ պապային գրկի, այն կարգին հաղորդում չես տեսել։ Բենզին պրծավ, քշեք անդեր մեռելներ։ Դռվել ենք պռոբկի մեջ։ Այն ինչ ա։ Ինչ ա գրե նախկին թալանչին, ասա, սուերը տնեմ մեջը, չէ, սուերը չի կա, սուերը չի տեղավորվի։ Իրա մեջ կոնդիցիոներով, գորգոր հարգելի, կոնդիցիոներով, էտա, չգիտեմ, գարդերոբով դագաղ։ Այդպես տեղ դագաղը դնեմ մեջը, պարոն Փաշինյան։ Հետո կսել մենք պարտվեցինք, մենք ոնց էր ասում, մենք հաղթեցինք պարտվելով։ Չի լմ էլի առանց քֆուր։ Ախր 25 պլյուս-ից սկսած։ Երևի 25 պլյուս։ Բայց Найден более быстрый маршрут. Գիտես, ունեմ ելածդ։ Այս կասի 25 պլյուս սիգնալ տվեց։ Մեր պարոն Փաշինյան նկար չի տնում իմ ավտոյին ինչը պցրած, գիտես։ Կամ տենում այն ադու սիգնալ տալի։ Պարոն Փաշինյան, պրովոկացիա է ինքը հետը։ Հեսա հելնեմ ֆլոմաստերով գրեմ Արարատը մեր լեռնա։ Ասի վայ թե Նիկոլա, գիտես։ Վատ ազգեմ, որ ես մեր պարոն Փաշինյան նկար չպցուցել եմ այդ թմը։ Չպցուցել եմ, ինչ բառա, չէ՞։ Չպցուցել եմ։ Բա որ հանկարծ միամիտ հայ հանրությանն ու հասարակությանը, որպես ֆիզիկական անձ, ես ինձ ոչ բլոգեր եմ համարում, ոչ էլ ես իմ ինչ։ Բայց մարդիկ կան, որ լսում են։ Միամիտ ներկայացնեմ սուերն իմանան խֆե։ Մեր սուերը, մեր, մեր։ Պատերազմի ժամանակ։ Միամիտ հանկարծ սկսեմ պատմել, թե Սու-30 SM-ները, որոնք բացի նրանից, որ ունեն թիրախը խոցելու ֆունկցիա, այն որ ասում էիր, չենք հասցրել ռակետները ձեռք բերենք, ունեն նաև մեկ այլ ֆունկցիա, որ կարողանում էին պատերազմի ելքը այսենց 180 աստիճան փոխեին։ Բա որ ներկայացնեմ անուն, ազգանուն, հայրանունով, հա, միամիտ հանրությանը, կատաղեմ, էլի, այն որ ասում է Տիգրանն կատաղել է։ Թե ով ա ասե, բերեք այդ սուերը հանենք օդ, երբ որ Թուրքիայից 16 կիլոմետր Թուրքիայի տարածքից կոորդինացվում էր ողջ պատերազմական ընթացքը, այդ տեղեկատվական դաշտը սուերը կարում էին գլուշի տանեին, Սու-30 SM-ները։ Հա՞։ Կկանչես Օնոյին, կասես, քունեմ նաֆարդ, ան չես սենց արել, չես ասի, չէ՞։ Պարոն Փաշինյան, Ախր տեղեկությունա որ քի կա, է։ Բա։ Կասես այդքանը, չէ, որտեւ դու դրա մեջ главных ռոլյախն էր ինքը։ Ասում է, այդ главных ռոլյախն ով ա։ Ոնց մի ասում եմ, ինքը ամեն կինոյի մեջ խաղում է։ Հիմի մեր պարոն Փաշյանն է։ Բա։ Սամոլյոտի մեջ նստելուց խոսացինք։ Օրինակ, երկու Ամերիկայի պրեզիդենտներ են, Բուշ մլաչին, Բուշ ստարշին։ Բայց նրանք ավիացիա սովորած մարդիկ, նկարվան։ Ռուսաստանի նախագահ են։ Հա՞։ Հասկանում ա ինքնաթիռից, սովորած մարդ, էլի նկար ունի ինքնաթիռի մեջ։ Դու որպես ում հեցի տնօրենի գլուխ էիր նստել սուերի մեջ նկարվել։ Մի անգամ նստած կաս, որ մարդիկ քեզի խանենոտ, ֆռցուցեն, պետլի անեն, դու էլ ոտերդ վերև քաքես տակդ։ Երկրի ձգողականության ուժը, ասում ա, մեր պարոն Փաշինյանի քաքը սենց իջնում ա ներքև։ Նշես, այտենց մի հատ երկար։ Земля вину меня Как сын грустит о матери։ Էս խփին արա։ Ես կարող եմ գա իջնեմ մեկի սեռն փոխեմ, գիտես։ Как раз լև երթալու վախտերն ա։ Պրոգրես կա, առանց պոպոկ մեղեր, հմեն լավ ա։ Հե, պարոն Փաշյան, համ քշեմ, համ խոսամ, էլի, որ ասում ա, էլի փող տուր, էլի խախտի, էլի փող տուր, էլի խախտի։ Մկա դեն գեթը, ձեր տերը մեռի։ Լրվել ու լրվել ենք։ Ուրեմն 100% երկու հատ երևի պարոն Փաշյան խփել են իրար, սենց լոբ-լոբ, ու լրվել են։ Դրա համար մենք սենց էշ-էշ եթում ենք։ Արագությունն ինչքան ա, 15, չափենք մի համ, դրա մենը տսա։ 15 արագությամբ եթում ենք։ Էհե, մենակ էշն էլ պակաս պարախոդով եկավ։ Սկորին էլ հետևից ա ճամփա կուզա, յանի ես վերտալյոտով եմ, ֆրիգն միացնեմ, հելնեմ վերև իրան ճամփա տամ։ Ստե որտե ճամփա տամ ես իրան։ Բարև։ Հենց սիմպատիչնի գազելի շոֆեր էր։ Блядь։ Հե, պարոն Փաշյան, պատմեմ սուերի պատմությունը ժողովրդին, պատմեմ, բայց երևի այդ մասին հաջորդ դասին։ Արա, ճամփա տվեք, սկորիա քիքա, այդ տերը մեռի խա։ Блядь, էսի ոնց անցնելու։ Պիզդեց։ Արա, դե ճամփա տուր, լրփիլ ա կո, չես տենում, սկորիա է դու։ Կամ էլ դեպուտատ են տեղափոխում։ Երևի, էլի սկորիով։ Մոսկվան հզոր քաղաք ա։ Մոսկվան գերակտիվ քաղաք ա։ Լավ, էս սկորին թողենք, այդ սուերի պատմություն, պարոն Փաշյան։ Հա, իմիջիայլոց սա էլ պատմեմ նոր։ Մեր ժողովրդին կոչակ են, կոչակ են ո՞րն ա։ Վարիանտ ա կբացատրեմ, էլի։ Այդի երեկ էլի մեր աղբոր հետ խոսացինք, քննարկանք։ Չէ, սիգնալ գիտես, գնաս, դե կամաց կանցնի։ Գնա, վայ թե դեպուտատ են տանում, հա, նայա։ Դեպուտատ են տեղափոխում, արա։ Մի գալ կեք, մի ասում են Բասկովին են տանում, տանում են երգի։ Ահա։ Երբ որ ձեզ, խոսքի օրինակ, տարբերակ եմ ասում, չտաք հմեն հմիսաղ պարեկներին, այն խուճուճ բեղերով, գանգուր մազերով պարեկներին թողեք անգործ։ Երբ որ ուղղակի ձեր գրպանում չկա գումար, հա? Բայց տեսար երեկվա, ով էր հրապարակ է, Գագիկ Համբարյանը։ Այդուց ես հասկացա, թե էսի ով ա գալի, արա, հասկացանք։ Էշն էր պակաս պարախոդով եկավ, էս էլ ջիպ ա այդմ։ Կառավարական։ Մենք չենք տերը մեր երկրի, կանենք սրանալ թողեմ։ Ոյ քու։ Հա դե արի գնա, հա տերդ մեռի։ Հասկացանք, արի գնա։ Չէ, սիգնալ գիտա, սեռա փոխված։ Չէ, վայ։ Թու, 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 տես բան չասեմ։ Ցուշի դա, մեսի կառավարական ավտո էր։ Չէ, ֆերմը, մեր պարոն Փաշինյանի պես հեզանիվով է թամ։ Այն շլենի տեսքով կասկեն դրեն գլխին է թամ։ Եթե դուք կուզեք, խոսքի օրինակ, էս էլ ասեմ ու անջտվեմ, էլի, քանի որ քշվում ենք։ Գումար չկա ձեր մոտ, կամ ունեք լավ տրամադրություն որպես տարբերակ, կամ պրոստը կուզեք կայֆով ա տեղիք։ Կուզեք եթակ A կետից B կետ, խոսքի օրինակ։ Խոսքի կաֆե, ռեստորան նստել եք, հա։ խմել եք ու էտա Դանիել Իոնիսյանի, հիշած Դանչիկի պապն, որ Մոսգազի առաջին մանյակն էլ է։ 7 հատ կնիկ ա սպանել տապորով, իսկ հիմի Դանչիկն ղեկավարում է պարեկներին։ Ինքն էլ մի թեթև զախոդար է, որ ինքը իր մորը դոմփի։ Նորմալ է, էշի երկիր է։ Մեր պարոն Փաշինյանն հզոր է, կադրեր ա նշանակել։ Եթե կուզեք եթակ ինչ-որ տեղ, բայց գումար չունեք, կամ պրոստը ուզում եք սենց, այսենց, այսենց նստած լինեք, հələ կան մի քիչ լոջվեմ, այսենց, ու պարեկի ավտով եթակ տուն։ Կանգնեցնում եք պարեկի մեքենան։ Հեսա հեմեն պարեկներին թողեմ անգործ։ Էժան տաքսի ա, նե, ձրի։ Ասում եք, պարոն պարեկ ջան, կամ պարոն ոստիկան, չգիտեմ, պարոն էսինչյան, հա։ Եթե դա բեյջիկ ունի ինքը, բեյջիկն, բայց այդ օֆիցիանտներին է։ Չէ, բեյջիկ, լրագրողներն էր ունեն։ Ես ինձ վատ եմ զգում, ինձի օգնություն տրամադրեք, էլի, տարեք հասցրեք տուն։ Ինքը կասի, ես քո համար տաքսի չեմ, չէ՞։ Կասես հոп։ Դուք ձեր ներքին կանոնադրության առաջի կետը կարդացել եք вообще։ Առաջի կետ, էլի, որ ասում է one, один, совсем один։ Մեկ, առաջի կետը կարդացել եք։ Որ կասի խաղ, դե ասա, դե մի հատ ցիտեք ձեր առաջի կետը։ Դուք, որպես պարեկային ծառայության աշխատակիցներ, պարտավոր եք օգնություն ցույց տալ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, ով ունի օգնության կարիք։ Ես մգա ունեմ օգնության կարիք։ Վատ եմ, ախպեր, տեղափոխեք ինձ տուն։ Ձրի տաքսի ա, թու տանեն տուն, իրանք պարտավոր են։ Ինչի չէ որ։ Այդ իրանց գործառույթն ա։ Ես կուզեմ տենամ, էլի, Երևանում կամ Հայաստանում քանի հոգի կօգտվի պարեկային ՍՊՀ տաքսի ծառայությունից։ Ինչ կլինի որ։ Իրանք չեն կարա ձեզի ատկազ անեն, քանի որ իրանց էտա կրծքամսի վրա, չէ, կրծքամիսը մեր պարոն Փաշյանինն էր, հեմոֆրոդիտ, կաթատվի երեխեքին։ Տեղադրված է ինչ։ Տեսախցիկ, կամերայի, նկարում է հմե։ Այսինքն ՀՀ քաղաքացին դիմել է պարեկին օգնության խնդրանքով, ասել է վատ եմ զգում ըզի, կարաք տանեք տուն։ Վատ եմ, հեչ լավ չեմ, ասում է, սառը խմեմ, տաք շռում եմ։ Ինքն ատկազ արե։ Տերան որ մի պարեկն ա ձեզ ատկազ անելու։ Երևի այսքան։ Իսկ սուերի պատմությունը ես կպատմեմ, երևի ասում է այդ մասին հաջորդ դասին։ Կապի մեջ Օդնոկլասնիկով, պարոն Փաշյան։ Մենք ենք տերը մեր երկրի։ Հա, լսիլ է։ Պարոն Փաշյան, ես էլ ասեմ, էլի քանի սենց ես խոսալու թոշակ եմ ստանում։ Որ եկել է նստել է Ռուսաստանի նախագահի կողքին։ Հա։ Լուրջ ասեմ։ Իրոնիա չկա, պադյոբկա չկա։ Պարոն Փաշյան, զգում ես ինքն ինչ մեծ սիրտ ունի։ Օրինակ, դու եթե լինեիր խոսի դու ոչ պարոն։ Խոսքի օրինակ, ինչ-որ մի երկիր ընդունած լիներ Հռոմի ստատուտ, հա? Հռոմի ստատուտ, որտեղ գրված է սև սպիտակի վրա, որ Ռուսաստանը հանցագործ է։ Ու այդ ստատուտն վեն կընդունա, ով կընդունի, ինքն պարտավոր է Ռուսաստանի նախագահի տալու պես ձերբակալի։ Պատկերացրեք քո կարգավիճակը։ Մեր մեծն Պատուլյան։ Այսօր որ Գարդոնից ծափելի էր, գնացել էր երգիծանոթ բանկի պես դրել էր պատին, ասում էր, «Տենամ հələ Լուկաշենկոն ինչ ա խոսում, Տոկաևն ինչ ա խոսում»։ Մեշոք էլ բոված սեմուշկա մեկ հատ, բաժակ ծախի։ Մեշոքովար բոբի բաժակով ծախի։ Մեկ հատ պարապես։ Խոսքի հասկանում ես, դու որպես երկրի վարչապետ, երբեմն ընդունել ես Հռոմի ստատուտ, բայց գնացել ես մի մարդու կողմ ու գնացել ես աչքերին։ Ում դու պատրաստում ես սեփական, բայց մարդը մեծ Դու գիտես կարգավիճակի մեջ ես։ Այս հարցը մենակ դու չես, հարցը նա որ դու քո անուղեղ, դու պարլի հավով մի ոչ երկիր ու ժողովուրդ ես այդ նույն կարգավիճակի մեջ։ Ինքն ընդունել ստատուտ, որ պետք է Ռուսաստանի նախագահը փակալ։ Կացը նստել երևորների։ Այն նախագահը նայում ասել աս որբևայրին էլ եկել է։ Պարոն Փաշինյան, բան выпускной կասում նրա, է որ հակել է պատերազմից հետո։ Փեշն ցածր տաբուրետ շպար գնալ հանի դեմը կարդալ։ Տեսել ես իմ ալեր թրաշը կորմի երեսներով։ Ասում անան նստել Ամեն ինչը միտարել է դեմքին, ճանկռել է, այդ սաղան է ճանկռել, չէ՞։ Ատորը վերցել էր, խփել էր, սաղին ջարդել էր, ոտը ատորի վերցել, փոխել էր, ոռ։ Բայց դու ինչ երեսով ես գնացել նստել նախագահիների մոտ, ում դու պատրաստում ես գալու ես, պարոն Մոսկվա։ Դիմավորել, այն անգամ ոնց է, ախ, չեմ, դու չէիր։ Այն որ հավաքվել էին դեսպանատան դեմը։ Չէ, դեսպանատան իրականից 300 տարով գալու են։ Ես քո ռասոպով սովետական նկարիչ եմ։ Այս կարժի է թանկ։ Այ, այ, չէ, դա Մոսկվա, Կրեմլ, Լյուբլյանկա։ Բալե ռոզի արած, հա։ Բալե ռոզի։ Սիմվոլ է, ռոզ, այն ցիլոյով։ Ցիլո, ցիլո, ռոզ, ցիլո է։ Կամ վակուում ալնելու պատրոն մնա դες չկընկնի։ Մատրիցա կինոն տեսել ես։ Վերջը լավ։ Այ Մոսկվա մի հատ տեսնվենք, էլի իրար հետ։ Էս 4 տարի քու կողքն քեզ, սա մոտը։ Էս պրոբլեմ բրծնի, կարելի է մամուշինի վրա քու երգ, սազով։ Այս սազ չի կարելի, չէ՞։ Սազը հին հայկական գործիք է։ Ոչ մի ընդհանուր աղերս չունի նորագույն Հայաստանի պատմության հետ։ Կարող է սազ նվագի պատերազմ գալը։ Չէ, սազ չեմ նվագի։ Երես կա։ Ես էլ դնում ես պրոպցի մալակ դուրս։ Այ։ Գավնավոզը այդում, նա պարոն խփոզա։ Այլ թողեմ քո։ Պարոն Փաշինյանը նկարը չջա Facebook-ի դες ոնց sense ես արել։ Աշկը տվել է։ Աջին աջին է իր մտը։ Կապի մեջ լավ պլաստիկ։ Գացինք։ Այսօր մասին խոսամ ես։ Դե ուր ես իմ խորը քվակե։